որ այսօր իր օրհնությունն տարածել է բոլորիս վրա եւ այսօր նույնպես շնորհավորում ենք բոլորիդ նոր տարին եւ սուրբ ծնունդը ժողովուրդ ջան։ Ինքան օրհնյալ է մեր Աստված եւ ես երեք էլ պաշտամունքին ասում եմ ժողովուրդ ջան, մենք ամեն մեկս այս 5 տարվա մեջ մի բան խոստանում ենք Տիրոջը, որ գալիք տարվա մեջ ինչ ենք խոստացել Տիրոջը, չէ՞։ Այսինքն այսօր ամեն մեկս որ մտել ենք նոր տարվա մեջ, ժողովուրդ ջան, չէ՞, մենք դե մինչև նոր տարին մտելը մենք ամեն մեկս մի բան Աստծուն խոստացել ենք, որ Տեր Աստված դու իմ կյանքը փոխես, որ ես գալիք տարվա մեջ քեզի լավ ծառայեմ, քեզի շատ սիրեմ, չէ, դեպի սրբություն, չէ՞, ասենք ամեն մեկս ունենք մեր խոստումը առ Աստված, ժողովուրդ ջան։ Եվ հիմա ինչ որ դու խոստացել ես Աստծուց, չէ, ինչ որ խնդրես, որ ես գալիք տարվա մեջ եւ մենք մտել ենք արդեն նոր տարվա մեջ, ժողովուրդ ջան։ Այն ինչ որ խոստացել ես Աստծուց, որ Աստված այսօր քեզ օգնի, այո, մենք հավատում ենք Աստված օգնական է բոլորիս համար, ժողովուրդ ջան։ Այո, մենք տեսնում ենք, որ Աստված այնքան օրհնյալ է, որ իր խոսքը պայեց այն գիտուններից, այն իմաստունների, ժողովուրդ ջան, հայտնվեց այն մարդկանց, ովքեր երեխու պես անկեղծ սիրում Աստծուն, ժողովուրդ ջան։ Եվ այնքան երբ որ խոսքը բացում է քեզ, այո, ինչպես եղբայր ասես, կարա շատ մարդիկ լսեն քեզի կասեն ամարտես դու որտեղ ես սովորել, ժողովուրդ ջան, չէ՞։ Բայց հնարավոր մարդը դպրոցն է լավ սովորած չեն, ժողովուրդ ջան։ Բայց այսօր մենք տեսնում ենք այն բանը, որ Աստված այսօր ինձ ու քեզ տվել է, ժողովուրդ ջան, տվել է օրհնություն, որ մենք մեր Աստծուն լավ ճանաչենք, սիրենք մեր Աստծուն եւ մեր կյանքը նվիրելով Աստծուն, որտեղ մենք տեսնում ենք, որ այո, որ լույս եկավ աշխարհ եւ մենք ինչպես եղբայր ասես մարդիկ խավարը սիրեցին, ժողովուրդ ջան։ Մենք նայում ենք, որ մարդիկ այս մարմնավոր երևույթները, մարմնավոր այս խավարի բաները ավելի շատ են պայում, քան թե Աստծո հավատքը, ժողովուրդ, չէ՞։ Տեսնում ես մարդիկ ասում ես, հա, դե հավատում ենք եղբայր ջան, չես ենք, բայց տենում ես ինչ աս, մարդիկ ինչ են։ Մարդիկ վախենում են ինչի համար, սև կադու դեմիցս անցա, էսի անցա, այ մարդ, եթե դու Աստծուն հավատում ես, չէ՞, բա դու ասում ես ես Աստծուն հավատում, բա քեզ այդ բաներ սդությանը հավատում, ժողովուրդ ջան։ Այնքան հետաքրքիր է, երբ որ նայում ես մարդը մտածում է, որ ինքը հավատում է, չէ, քրիստոնյա մարդը, մեռնեմ Աստծո զորության, չէ։ Բայց Աստված երբ որ բացում է մարդու կյանքը, որ այսօր մարդ ավելի շատ սդության հավատում, քան թե Աստծուն, ժողովուրդ ջան։ Սուտ բանը մարդը ընդունում է, բայց երբ որ դու ես տվյալ մարդուն ասում ես, գիտես ինչ կա, այ աղբեր ջան, դարի Աստծուն։ Մեղք ես, չմնաս ես խավարի մեջ, եթե վամսոր դու քայնվես դժոխքում, եթե չապաշխարես, չէ։ Մենք տեսնում ենք շատ անգամ մարդիկ չեն ընդունում, ժողովուրդ ջան, բայց մի հատ սդություն, մի հատ ինչ-որ բան մարդ ընդունում է, ժողովուրդ ջան։ Բայց փառք Աստծո, որ Աստված այսօր իմ ու քո մտքերը բացել է, լուսավորել է, ժողովուրդ ջան, որ այսօր մենք ճանաչում ենք լույսը, խավարից մենք ճանաչում ենք։ Այնքան կարևոր է։ Շատ անգամ ասում ենք, այսօր հնարավոր է, շատ անգամ մարդիկ լույսը խավարից չեն կրում տարբերեն, ժողովուրդ ջան։ Մարդը պետք է հասկանա որն է խավար եւ որն է լույս։ Այսինքն այսօր մենք տեսնում ենք Ավետարանը բոլոր մարդիկ կարդում են, բոլոր մարդիկ, բոլոր հավատների մեջ մարդիկ կարդում են Ավետարանը, չէ՞։ Բայց այսօր մենք տեսնում ենք Ավետարանի ճշմարտություն, ժողովուրդ ջան, կա ճշմարտություն։ Այդ ճշմարտ, երբ որ իր խոսքը իրականում է քո կյանքի մեջ, խոսքը լիովին ապրում է քո կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Այն որ դու հավատում ես Ավետարանին եւ դու պետք է հավատաս Ավետարանի ամեն մի խոսքը, որ Տերը թողել է, ժողովուրդ ջան։ Մենք այնական որ խոսացինք, այո, հնարավոր է մարդ հավատում Աստծուն, ժողովուրդ ջան, չես ենք։ Վերջը պաշտամունքներ ակալում, երբ որ գալում է այն վերջի պահ, որ ասում ես վերջը հոգու փրկություն կա, երկինք կա, մարդ հնարավոր զարմանա, ասա իրապես կա երկինք, ժողովուրդ ջան, բայց մարդը հավատքի մեջ է, տարինով, ժողովուրդ ջան, մենք ինչ ժամանակ այս ամեն բանը նույնից խոսում, ժողովուրդ ջան, ոչ թե մենք մարդկանց ուզում ենք դատենք, ժողովուրդ ջան, այդ ձև չի։ Աստված չի եկել մարդկանց դատելու, մարդկանց նսեմ, Աստված եկել է ինձ ու քեզ օգնելու, ժողովուրդ ջան, մարդ ենք, հնարավոր ես էլ ունեմ հավատք, ասեմ, եղբայր ջան, հավատք ունեմ, վերջը ծառայի մենք ասում, բայց մեկի պարագաները գալում, տեսնում ես, որ այո, քո հավատքը դեռ շատ թույլ է։ Տեսնում ես, որ քո հավատքը աճելու տեղ ունի, ժողովուրդ ջան։ Այսինքն այսօր տեսնում ենք, որ այո, Աստված ուզում է ինձ ու քեզ աճեցնի, որ մենք հավատանք մեր Տերոջը։ Այո, Տերը եկավ այս երկրի վրա։ Այո, ոչ մեկս չենք տեսել Տիրոջ գալ այս երկրի վրա, որտեղ մենք ծնված չենք եղել։ Մեր մայրերը, պապերն էլ ծնված չեն եղել ժամանակներ, չէ՞։ Բայց եկավ ժամանակը, որ Աստված բացեց ինձ ու քեզ իր ճշմարտությունը, որպեսզի մենք հավատանք Աստծո որդուն։ Այո, մենք հավատում ենք, որ Տեր Հիսուս եկավ այս երկրի վրա։ Հավատում ենք, ժողովուրդ ջան։ Իսկ մենք ո՞րց ենք այդ հավատքը ձեռք բերել։ Ձեռք ենք բերել Ավետարանով։
Ձեր կինք երբ որ մեզի խոսացել են մարդիկ երբ որ խոսել են մեզ ավետանի խոսքից են խոսած, չէ՞, Աստծո խոսք են խոսած ժողովուրդ ջան։ Եվ փառք ենք տալում ասում նաև Սուրբ Հոգին հաստատել է մեր կյանքի մեջ ավետանի խոսքը, որպեսզի մարդը հասկանա կա Տիրոջ Հոգին, որ նա հաստատում է քո մեջ ավետանի խոսքը, նա քեզ մոտիկանում է, նա քեզ սիրում է, նա քեզ ազատում ամեն խավարից։ Եվ նա քեզ հանում է դեպի լույսը, որ դու իրապես հավատաս, որ իրապես կա Աստված, որ Աստված ինքը կենտանի Աստվածը, ժողովուրդ ջան, որ դու կրած հիմա քո սրտի մեջ, հենց հիմա, որ դու որտեղ գտնվում ես, քո ներսը կանչես Տիրոջը։ Միգուցե դու առաջ անգամ լսես Աստծո խոսքը, որտեղ շատ անգամ մարդիկ ասում են, եղբայր ջան, այնքան մեղավոր եմ, Աստված իմ մեղքերը չի ներում։ Ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք կա անօրեն միշտ մարդուն խաբում, ասում են, այնքան դու մեղավոր ես, այնքան մեղքեր ես գործել, Աստված էլ քո մեղքը չի ներում, ժողովուրդ ջան։ Բայց Աստված այսօր բոլոր մարդկանց ուզում է օգնի, որ ով մարդ, եթե դու տեսնում ես, որ դու մեղավոր ես, այն մաքսավորը, որ ինչպես կարտած չէ, մաքսավորը տեսա, որ ինքը մեղավոր է, ժողովուրդ ջան։ Եթե դու լսում ես Աստծո խոսքը եւ դու տեսնում ես, որ դու մեղավոր ես, քո ներսը բաց Աստծո առջև։ Ընդունա Տիրոջը որպես Տեր ու Փրկիչ, ժողովուրդ ջան։ Եվ հավատում եմ Աստված կգա քո կյանքի մեջ կաբրի եւ դու ինքդ քանդիվես Տիրոջ եւ դու արդեն տանանտանը կասես, գիտես ինչ կա իրապես Հիսուս կա։ Նա կենտանի է Հիսուսը։ Ես այսօր հանդիպել եմ Աստծուն իմ հոգու աշխարհի մեջ, ժողովուրդ ջան։ Աստված ուզում է, որ մենք հանդիպենք իրան։ Ինքը քաղցր է, ժողովուրդ ջան։ Ոչ թե մարդը մենակ ավետարան լսի, մենակ ավետարան կարտա, աղոթի, պաշտամունքներ, Աստված ուզում է, որ դու նաև քո հոգու աշխարհի մեջ հանդիպես կենտանի Աստծուն, որ դու իր ներկայությունը վայելես, որ դու հավատաս, որ իրապես Աստված կա, որ նա գալում է քեզ օրհնում է, նա գալում է քեզ հաստատում է իր խոսքով եւ իր Սուրբ Հոգով, ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի, այո, այսօր շատ տեղեր, տարբեր տեղեր են, ժողովուրդ ջան, նշում Տիրոջ ծննդյան պաշտամունքը, բայց փառավորում ենք ասում, որ այսօր ամեն մեկս ունենք այդ պաշտամունքը ծնված Հիսուսը մեր սրտերի մեջ։ Ամեն մեկի մեջ տարբեր ժամանակներով Տերը ծնվել է իր հոգով։ Այո, Տեր Հիսուսը նաև ծնվել է մեր սրտերի մեջ։ Այո, նա եկավ գոմի մեջ։ Նա եկավ այնտեղը քո սրտի մեջ, որտեղ քո սրտի մեջ լավ բան չկար։ Որպեսզի մարդը չկարծի, որ ինքը այնքան բարի էր, սուրբ էր, այո, ինչպես եղբայր, ես ավարտած եմ, սովորած եմ, ժողովուրդ, նա չեկավ այդպեսի սրտերի մեջ։ Նա եկավ մեղավորի սրտի մեջ, նա եկավ գոմի մեջ ծնվավ։ Այդ որ մենք նայում ենք մեր սիրտը, ժողովուրդ, տեսնում ենք իրապես մեր սիրտը ինչ է։ Եվ Աստված եկավ իմ ու քո մեջ ապրելու համար։ Երբեք չզզվավ մեզնից, երբ որ այ մարդ, էս ինչ է քո վիճակը։ Սիրելի ժողովուրդ, հնարավոր է մենք շատ անգամ մենք ունենանք այդ դժվարությունները, ինչ որ մեկի նկատմամբ, բայց Սուրբ Հոգին եկավ իմ ու քո մեջ ապրելու, նա երբեք մեզի չանարգեց։ Ասեց, էս ինչ է քո մեջի վիճակը, էս ինչ է, էս ինչ կեղտեր կա, ժողովուրդ ջան։ Այո, շատ անգամ երբ որ Սուրբ Հոգին բացվում է մարդու կյանքի մեջ, ժողովուրդ ջան, մարդը մինչև այդ մեղավոր չի տեսնում իրան։ Բայց երբ որ մարդը հանդիպում է Տիրոջ Հոգուն, ասում է, եղբայր ջան, ես ինչ մեղավոր եմ, ես աշխարհի ամենամեղավորը ես եմ։ Բայց սիրելի Հոգի, բայց չի ինձ չէր ասում։ Որտեղ մարդը չէր հանդիպել Քրիստոսին, ժողովուրդ, երբ որ մարդը հանդիպում է Քրիստոսին, այդ լույսը երբ որ գալում է քո կյանքի մեջ, արդեն քո ներսի խավարը իհայտ է գալում։ Հոգու մեջ կա խավար։ Եվ դամար լույսը քեզ հաճելի է լինելու։ Դու պետք է ունենաս հաճություն Տիրոջ լույսի համար, որ դու ուզենաս, որ այդ լույսը քո կյանքի մեջ միշտ մնա, որ Աստված օրհնի քեզ, քո ներսը օրհնի, այն ինչ որ կարիք է քո ներսը, Տեր ուզում է մաքրի, հենց հիմա է ուզում մաքրի քեզ։ Շատ անգամ հնարավոր է մարդիկ թողեն դե եղբայր ջան, դե վաղը կմաքրեմ, վաղը կզղջամ։ Այսօր է պետք մեզ այս հարցը լուծել մեր կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Եթե Սուրբ Հոգին ինչ որ խոսում է եղբայրների շրթունքներով, նա տեսնում է դրա կարիքը։ Երբ որ դու լսես, երբ որ Սուրբ Հոգի քո մասին է խոսում, կարա դու մտածես այն մարդից եղբայրների մասին ով ասեց, չէ՞։ Շատ անգամ երբ որ Տիրոջ խոսքը խոսում է, տեսնում ենք, որ մարդիկ մոտիկանում են, ասում են, ոսոր դու իմ մասին խոսացիր, ինչ որ իմ սրտի մեջ կար։ Բայց մենք ոչ մեկը չգիտենք ձեր սրտի մեջ ինչ կա, ժողովուրդ ջան։ Ոչ էլ դուք իմ սրտի մեջինը գիտեք։ Բայց Սուրբ Հոգին, որ մեր հայրն է, այնքան սիրող հայր ունենք, ժողովուրդ ջան, Աստված ուզում է, որ մենք հորը լավ ճանաչենք,
որ հայրը որքան է սիրում ինձ ու քեզ դրա համար բացում է քո մեջ մեղքի բնությունն է բացում, մեղքի գիտակցություն, որպեսզի մարդը կարողանա զղջալ Աստծո առաջ, որպեսզի մարդը ընդունա Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ։ Օրհնյալը մեր Աստված, այո, նա սիրող Աստված է, սիրող հայր է։ Նա ունի համբերություն մեր կյանքի մեջ, շատ անգամ մեզ համբերում Աստված, շատ անգամ իր համբերությունը մեզ օգնի, որպեսզի ով մարդ շտկվի մարդչև, ուղղվի։ Մի սիր այս աշխարհը, ինչ որ աշխարհի մեջ կա, ժողովուրդ ջան։ Հնարավոր մարդիկ շատ անգամ տեսնում եք, հնարավոր աշխարհից մի բան սիրում է եւ պայում է ծածուկ իր սրտի մեջ։ Մի կողմի ոդը աշխարհն է, մի ոդկը Տիրոջ ճամփեն է։ Բայց Աստված ուզում է այսօր ինձ ու քեզ օգնի, եթե մի բաներ կա քեզ պահում այս աշխարհի մեջ, ավելի լավ է թող։ Մենք չենք իմանում, բայց մենք տեսնում ենք կա անօրեն միշտ մարդկանց ձգտում է դեպի մի քիչ աշխարհը։ Ասում ես մի քիչն է սիր այ մարդ քեզ ինչ է խանգարում աշխարհելի։ Այս մեկը քեզ չի խանգարում, կամ այս մյուսը չի խանգարում, ժողովուրդ ջան։ Այո, մենք տեսնում ենք, եթե նա հասնում է մարդկանց խաբեության, երբ որ մարդկանց կարողանում է խաբի, ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք տվյալ մարդ ունենում է դժվարություն։ Այս մարդը քայլում է եւ նա չի կրում հաստատվել ավելի Տիրոջ վրա, որպեսզի Տերյան ավելի սրբի մաքրի, որտեղ Տեր ասում է այնտեղ խավար կա։ Երևի թողես, որ կարողանամ քեզ ավելի լուսավորեմ։ Էթիկը լսում է նոր ամանների մեջ։ Տերը բերում է իր սուրբ խոսքը, լսում է այն քո սրտի մեջ, որտեղ կա սրբություն, որտեղ կա հուշարություն, որտեղ կա Աստծուն ճանաչողություն, ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի, ժողովուրդ ջան։ Մենք գիտենք, հնարավոր է մարդը տգալ լինի, մարդը թույլ լինի, շատ անգամ կարող մի բան ուզում ես դու անես, չես կարողանում։ Սա չի նշանակում, որ դու աշխարհ ես սիրում, ժողովուրդ ջան։ Շատ անգամ Աստված ուզում է ինձ ու քեզ օգնի, Աստված տենում է քո ներսի ծարավն ու փափագը, նա գիտա, որ դու ուզում ես։ Շատ անգամ ես ձգտում դեպի լավ ապրելու, դեպի սրբության, դեպի մաքրության, դեպի Աստծուն հաճելի գտնվելու կյանքով ուզում ես։ Բայց շատ անգամ տեսնում ես, որ այո, դու ունես դժվարություն, դու ունես հաղթություն չունես, ժողովուրդ ջան։ Եվ Աստված ամեն բանի մեջ մեզ ուզում է օգնել, որպեսզի մենք ավելի ունենանք Աստծու հետ կապ եւ հաղորդություն, ժողովուրդ ջան։ Այո, Տիրոջ խոսքը մեզի բացում է իր ճշմարտությունը։ Շատ անգամ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, շատ անգամ հնարավոր է մարդիկ Հիսուսին սպասեն իր տունը գալստուկներով, բայց Աստված իմ քո տուն չի գալում գալստուկներով։ Նա գալում է սովորական մարդու միջոցով, շատ անգամ կա դու չպատկես, որ Տեր Հիսուսը մտավ քո տան մեջ արդեն դուրս եկավ։ Հնարավոր շատ անգամ մենք չպատկերացենք, որ Տեր Հիսուսը արդեն մտել է իմ քո տան մեջ եւ նա դուրս եկել։ Եվ մենք ինչպես ենք դիմավորում Տիրոջը, ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի, որպեսզի օգնի մեզ, որպեսզի մենք կարողանանք ունենք Տիրոջ հետ կապ, ժողովուրդ ջան, սիրենք մեր Աստծուն, եւ Փառք Աստծո Աստված ամեն բանի մեջ մեզ ուզում է օգնի, որպեսզի մարդը ապաշխարի, դառնա Աստծուն, ժողովուրդ ջան։ Եկան օրհնյալը։ Ես հիշում եմ, ես մի քանի տարի առաջ 96 թիվն էր, ժողովուրդ ջան, ես 97-ին եմ ապաշխարել, երբ որ լսեցի դժոխքի կասետը, երբ որ մի քույրիկի տերեսմա 40 օր հոգին հանում էր մարմնի մեջից, իսկ մարմինը մնում էր իր ամուսնու կողքին քնած, պարգած։ Արասմա 40 օր ինձի Տերը տարավ դժոխքը ցույց, լրիվ ընտերքը դժոխքի ցույցը, որ մարդիկ վարվում են, շատ անգամ մարդիկ ասում են դժոխք չկա, հեքիաթ է, ժողովուրդ ջան։ Բայց հավատացյալների համար դրանք հեքիաթներ չեն, դրանք իրականություն են։ Եվ ասում է 40 օրնցի դժոխքի ընդերքը լրիվ ցույց տվավ։ Տեսան դաժե մարդիկ, ովքեր վարվում են, արեստար։ Երբ որ ես լսի այդ կասետ, ասի Տեր Հիսուս ճար, ես չեմ ուզում դժոխք գնամ։ Ժողովուրդ ջան, Աստծուն չէիք ճանաչում, այո, լսել ենք Տիրոջ մասին։ Գիտենք Հիսուսի անունը։ Բայց Աստված դեռ իմ մեջ չէր ծնվել։ Իրապես, երբ որ լսի այդ ընթացք, ասի Տեր Հիսուս, ես չեմ ուզում գնամ դժոխք։ Ես չեմ ուզում։ Այսօր դու եկարած նույն ասես քո Հիսուսին, քո Տիրոջ ասես Հիսուսին, ես էլ չեմ ուզում գնամ դժոխք։ Ես ուզում եմ քեզ հետ ապրեմ, հավիտյան քեզ հետ ապրեմ։ Քո մեջ կա որոշում, որ դու պետք է որոշես, որ դու քո կյանքը պետք է տաս Քրիստոսին, որ Քրիստոսը պետք է ապրի քո կյանքի մեջ, իր կյանքը լեցնի քո կյանքի մեջ,
ժողովուրդ ջան, որպեսզի Աստված մեր կյանքը լուսավորի։ Եվ դա համար փառք ենք տալու մեր Աստծուն, սիրասո ժողովուրդ ջան, իրապես, երբ որ խնդրում էի Տիրոջ, ես սկսում էի Աստծո երեսը փնտրել։ Սիրոքի, միգուցե այսօր քեզ Աստծուն դեռ ընես դու չես ճանաչում, բայց դու փնտրա Աստծուն։ Քու աղոթները արա Տիրոջ առաջ։ Մենագով աղոթ կարա, մարդ չկա քու կողքդ, մտի ինչ-որ մի տեղ, սիրտդ բաց Աստծո առաջ, ասա Հիսուս ջան, ես քեզ եմ ուզում։ Ուզում եմ, որ դու գաս իմ մեջ ապրես։ Սա քո կողմն է։ Հրեշտակը չի գալու քո կողմը ասելու, սա իմ ու քո կողմն է, մենք պետք է ասենք, մենք պետք է անկեղծանանք Աստծո առաջ։ Միգուցե այսօր քանի տարվա հավատքի մեջ դու նույնպես կարաս մտնես Աստծո ներկայության մեջ, ասես Հիսուս ջան, ես քեզ եմ ուզում։ Ուզում եմ, որ դու ապրես իմ կյանքի մեջ, որ քո կյանքը լինի իմ սրտի մեջ, որ ես քեզ անով ուրախանամ։ Այս աշխարհի մեջ ուրախություն չկա ժողովուրդ ջան։ Մարդիկ հնարավոր շատ բաներ դիզեն, առնեն, տնեն, բայց երբ որ մարդիկ տեսնում են, որ այդ ամեն բանի մեջ նույնպես ունայնություն է, կյանք չկա դեղ, ժողովուրդ ջան։ Տամար Աստված օգնի ինձ ու քեզ էլ, սիրասո ժողովուրդ ջան, որպեսզի մենք կարողանանք մեր Աստծուն սիրել։ Ժողովուրդ ջան, հնարավոր է մարդը մտածի, որ ինք առաջ անգամ լսում Աստծո խոսքը, հնարավոր է մտածի, որ իրանից չի ստացվի իր սիրտը տալ Աստծուն, ժողովուրդ ջան։ Բայց Աստված սպասում է քո սրտի կանչին։ Կապ չունի առաջ անգամ ես լսում Աստծո խոսքը։ Աստված սպասում է քո ներսի կանչը, որ դու քո ներսով հոժարվես, կանչես Աստծուն քո սրտի մեջ։ Ասես Հիսուս ջան, իմ սիրտը քեզ եմ տալում։ Ուզում եմ, որ դու գաս ու ապրես իմ կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Համար Տիրոջ անունը փառավորվի, սիրասո ժողովուրդ ջան։ Այո, Տերս օրհնի, ինչպես եղբայրներս խոսացին, օրհնյալ է իր խոսքը գալում է ինձ ու քո սրտի մոտ կանգնած թագում է ժողովուրդ ջան։ Ես մի օր ստեղ պաշտամունքի է, երբ որ եղբայրները քարոզում են, եւ եկավ միտք ասում է Տեր Աստված, ախր դու գրել ես, ախր ես կանգնած եմ քո սրտի դռան մոտ ու թագում եմ, ասում եմ Տեր Աստված, բաց ինձ քո խոսքը հասկանամ ժողովուրդ ջան։ Եվ հետարքիր Սուրբ Հոգին բացեց իր խոսքը ճշմարտությունը։ Ասեց հիմա եղբայրները քարոզում են, այդ խոսքը գալում է ուղիղ քո սրտի մոտ կանգնած թագում է։ Դու պարտավոր ես բացես, որ այդ խոսքը մտնի քո մեջ, որպեսզի ապրի։ Շատ անգամ երբ որ քարոզում է խոսքը ժողովուրդը, շատ անգամ հնարավոր նայենք կողի մարդկանց, ասենք, այս խոսքը հաստատ այս եղբոր քույրիկի համար է։ Բայց Տեր ասես քո համար է։ Դու ես նայում կողքին։ Դա քո համար է այդ խոսքը, եկել է քեզ բժշկելու։ Ձեր ժողովուրդ ջան։ Տամար Տերս օրհնի, սիրասո ժողովուրդ ջան։ Այո, ինքան օրհնյալ է, երբ որ Տեր Հիսուսը ինքն է խոսում, ինքն ամեն բանի մեջ կառավարում ժողովուրդ ջան։ Եթե Տեր Հիսուսը չօգնի, մենք ոչ մեկս ոչ մի բան էլ չենք կարող խոսի ժողովուրդ ջան։ Ես ուզում եմ կարդամ Մարկոս Ավետարանի առաջի խոսքերից մի քանի խոսքեր կարդանք ժողովուրդ ջան։ Մարկոս Ավետարան առաջի խոսքերից, առաջի գլուխ առաջի խոսքից մի քանի խոսքեր կկարդամ։ Ասում Աստծո որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, ինչպես Մարկն միջոցով գրված է, այս իմ դեսպանս կղրկեմ քու երեսիդ առջևեն, որպեսզի քո ճամփատ պատրաստե առջևեդ։ Մենք գիտենք, որ Հովհաննես առաքյալ եկավ Տիրոջից առջև, որպեսզի պատրաստեր Տիրոջ ճանապարհը։ Ասես երբ որ Աստված քո կյանքի մեջ գործ անում, նա արդեն եղբայրներն օգտագործում է իր շնորհքի մեջ, որպեսզի դու հասկանաս եւ ընդունես Տիրոջը, որ դու կարողանաս ընդունես Աստծուն քո խոսքին, քո սրտի մեջ։ Մենք տեսանք, որ Հովհաննես եկավ, որպեսզի դեսպան, որպեսզի մարդկանց արդեն վկայեր Տիրոջ գալստյան մասին։ Արդեն պատրաստվում էր։ Նույնպես Սուրբ Հոգին, երբ որ նոր մարդուն պատրաստում է, նա արդեն իր խոսքի մեջ պատրաստում արդեն եղբայրների շուրջ, թե ավետարանի խոսքի միջով, որպեսզի դու արդեն ճանաչես, որ դու ընդունես քո մեջ որպես Տեր ու Փրկիչ։ Ժողովուրդ ջան, ես իմ դեսպանս կղրկեմ քո երեսիդ առջև, որպեսզի քո ճամփատ պատրաստեն առջևդ։ Անապատին մեջ կան ճողի ձայնը Տիրոջ ճամփան պատրաստեցեք։ Անոր շավիղները շտկեցեք։ Տիրոջ ճամփան պատրաստեցեք ու անոր շավիղները շտկեցեք։ Հովհաննես անապատին մեջ կմկրտեր ու ապաշխարության մկրտություն կքարոզեր մեղքերի թողության համար։
Մենք տեսնում ենք ինչու համար Հովանես եկավ եւ նա եկավ մեղքի թողության համար էր քարոզում, որպեսզի մարդկանց մեջ գիտակցություն գար մեղքի թողության համար, Ժողովուրդ ջան։ Որպեսզի մարդը հասկանա, որ ինքը մեղավոր, որ Տերուս արդեն պետք է ծնվեր երկու, որ արդեն մարդու համար պատրաստ լիներ այդ ամեն բան հասկանալի լիներ։ Արդեն Հովանեսին Տերը արդեն նպատակ է դրել հատուկ այս երկրի վրա։ Ապաշխարության մկրտություն կքարոզեր մեղքերի թողության համար։ Բոլոր հրաները երկիր ու Երուսաղեմցիները կերտային անոր ամենքը կմկրտվեն անկե Հորդանանի գետին մեջ մեղքերին խոստովանելով։ Ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք մկրտությունը, սիրասո ժողովուրդ ջան, չէ՞։ Այսինքն գալում են եւ իրաց մեղքերը խոստովանվում են։ Այսինքն մարդը պետք է գիտակցի, որ խոստովանվի, ժողովուրդ ջան, չէ՞։ Շատ անգամ մենք հիշում ենք մի օր միկպես քանայից խոսում ենք, ասում եմ դու տանում երեխուն մկրտում ես, այդ երեխան շատ է գիտա մեղքի ինչ բան է, ժողովուրդ ջան։ Այդ երեխան չի հասկանում, մեղքի գիտակցություն չունի, ժողովուրդ ջան։ Այսօր շատ անգամ մարդն է շատ անգամ չունի։ 95 թվին ես էլ չունեմ մեղքի, 96-ն էլ չունեմ մեղքի գիտակցություն։ Ինձ տարեք մկրտեք, ինչ մկրտես ինձ։ Պետք է մարդը հասկանա մեղքի գիտակցություն ունենա, որպեսզի Աստված իմանա քեզ ինչ չամա այդ ամեն հարցան, ժողովուրդ ջան։ Դա ուխտ ես կապում Աստծո հետ, երբ որ կա մկրտություն, որը մարդը ուխտ է կապում Աստծո հետ, որ Տեր ասված, ես իմ կյանքս տալում եմ քեզ, որ իմ կյանքի մեջ դու ապրես, ժողովուրդ ջան։ Դա համար ինչ համար այսօր մենք տեսնում ենք ինչ համար մարդիկ ավետարանը չեն իմանում, ժողովուրդ ջան։ Դա համար Տերը օրհնի, որ ավետարանը մեզ բացում է մեզ առաջինը մեղքի գիտակցություն, որ մարդը հասկանա, որ ինքը մեղավոր է, ժողովուրդ ջան։ Այ մեղավոր հասկանա ոչ թե նա, երբ որ մարդուն հասնում ես մեղավոր, դա ասում է եղբայր ջան, մեղավոր եմ։ Ես ումպես ամբողջ աշխարհն էլ ասում է, մենք էլ ենք վաղտին պես ասում։ Այ որ դու հասկանում ես, դու մեղավոր, դու մի բան հասկանաս, որ դու զղջում պետք է Աստծո զղջած Տիրոջ արտած քո սիրտը Հիսուսին, որպեսզի Աստված քո մեջ ապրի։ Որ դու հասկանաս, որ իրապես դու մեղավոր եւ ունես փրկիչի կարիքը։ Դա համար Տերս օրհնի սիրաշ ժողովուրդ ջան, ինչու՞ համար ասում եմ Եվ եկանց մկրտվեցան եւ իրաց մեղքերը խոստովանեցին։ Այսինքն որքան կարևոր է մարդուն իր մեղքը խոստովանվել, ժողովուրդ ջան, որպեսզի մարդը հասկանա, որ ըդիս դու ազատվես այդ մեղքի կաբանքներից, ժողովուրդ ջան։ Այո, փառք մեր Աստծո, որ իրապես Աստված իր լույսը լուսավորում է բոլորիս կյանքի մեջ, որպեսզի մենք բոլորս հասկանանք Տիրոջ ողորմության գործը, ժողովուրդ ջան։ Ես Հովանես հակեր էր ուխտի մազ եւ իր մեջքը կաշի գոտի էր կերակուրմը մարավ վայրենի մեղրեր անկը քարոզեր ու կսեր իմ հետևես ինձ մեզ զորավոր գուկա ես արժանի չեմ ծռելու անոր կոշիկներու կապերը արցակելու ժողովուրդ ջան մենք տեսնում ենք արդեն Հովանեսը ներկայացնում էր Տիրոջ գալը որ կկասում է ինձանից ավելին զորավորը ասում ես իր կոշիկները արժանի չունեն, որ իր կոշիկները կապերը քանդելու ժողովուրդ ջան։ Մենք տեսնում ենք արդեն ներկայացնում էր Տիրոջ գալստյան օրը։ Մենք գիտենք, երբ որ Նոյի ժամանակ ժողովուրդ ջան, Աստված արդեն Նոյի միջոցով ներկայացնում էր ջրեղի ժամանակը, այսինքն որ ջրեղ պետք լինի։ Արդեն Տերը Նոյի ժամանակ արդեն Նոյի միջոցով արդեն հայտնում էր ժողովրդին։ Մտեք տապան։ Շուտով կնի ջրեղեղ։ Մենք տեսնում ենք ինչու այսօր շատ անգամ մարդիկ են խնդում ժողովուրդ, չէ՞ ինչպես եղբայրս, ես հիմա դու հավատացյալ ես, կարող խնդան քո վրա ժողովուրդ ջան։ Այսօր մենք տեսնում ենք շատ անգամ հնարավոր մարդկանց վրա հիմա մի քիչ ոչինչ, մի հավատքը մի քիչ արդեն դաժե ամոթ են մարդը, որ հավատ չունի։ Իսկ այն ժամանակն է, երբ որ եղբայրները հավատքի մեջ են, չէ՞, վատ հալածում են, վատ անարգում են, վատ էսի միշտ բաներ չեն կծում հավատացյալ ժողովուրդ ջան։ Բայց մարդիկ Աստծուն սիրելով հավանում են, չեն ամաչում։ Այո, հավատացյալ եք։ Շատ անգամ կարող մարդկանց ասեն դու հավատացյալ ես, մարդը նեղվի, այ մարդը հավատացյալ է, բայց անհավատ չէ, ժողովուրդ ջան։ Այո, շատ անգամ խնդան վրետ, իրանք ինչ համար, իրանց պես չես ապրում էլ դու։ Առաջ պես իրանց պես խմող ենք, հարպեցող ենք, բայց հիմա մենք էլ ծև չենք, դա համար իրանց անհասկանալի է քո ապրած կյանքը։ Այն վաղ դու բամբասում ես, ինչ որ չար բաներ ես անում, չէ՞, աշխարհ ես սիրում, աշխարհի նմանված է, բայց երբ որ դու այսօր քույրիկս կամ դառնում ես Աստծուն, նա արդեն վերափոխվում է։ Եվ քո նեսն է վերում, եւ քո դուրսն է վերապում։ Դա համար շատ մարդիկ կարող անհասկանան ասեն,
Բայց երբ որ դու ունես Քրիստոս, դու մի բան ես հասկանում, որ Հայրը քեզ սիրում է։ Այո, դու խնդա աշխարհը մեր վրա։ Այսօր կխնդան։ Բայց կգա ժամանակը, դու կուրախանաս, երբ որ կմտնես երկինք։ Այն մարդիկ, ովքեր Նոյի ժամանակ ինչպես չընդունեցին, չավադացին, ասում են նույնը բդենի Աստծո որդու գալ օրը ժողովուրդ ջան, էցև է գրված է։ Մարդիկ դուդել խմեն, ոչ թե ուդել խմելը մեղք է ժողովուրդ ջան, դա մեղքի չէ, մարդը կարա ուդել, վերջս դիմոնատել խմի չես, սա չի հարցը, սա είναι որ մարդը չի մտածում իր հոգու փրկության մասին ժողովուրդ ջան։ Ասում երբ որ կանչեց, ասում մեկ ասեց ես կին եմ արել, մեկ ասեց ես հող եմ արել, այն մարդ ինչ կաբունի կին ես արել, քեզ ինչ է խանգում կին առել տասկոսի դե Հիսուսին ժողովուրդ ջան։ Էդի չէր խանգարում մարդուն։ Բայց այսօր տեսնում ենք ինչու որ մարդիկ շատ անգամ մերժում են արդեն մերժեցին Տիրոջ այդ հրավերը։ Ասես ես կին եմ արել, մեկ ասես ես հող եմ արել, ես եմ արել։ Առել ես լավ ես երե, ինչ է խանգարում Տիրոջ օրհնություն, այդքու եզնել Տերը օրհնի, այդքու գործնել Տերը օրհնի, այդքու կնոջներ Տերը օրհնի, այդքու ամուսնու Տերը, ինչն է խանգարում ինձ ու քեզ, որ մեր ներսը տանք Աստծո ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի սիրո ժողովուրդ ջան։ Եվ 8-րդ խոսք ասում է, ես ձեզ ջրով մկրտեցի, բայց անիկա ձեզ Սուրբ Հոգիով պիտի մկրտե։ Մենք տենում ենք Տիրոջ խոսք ասում է, ես եկա ձեզի ջրով մկրտեցի, այսինքն մարդուն բացեց մեղքի գիտակցություն, մարդիկ եկան խոստովանվան իրաց մեղքերը եւ իրանք ջրով մկրտվեցան ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի սիրասո ժողովուրդ ջան, իրապես երբ որ մարդ այսօր շատ անգամ չի իմանում, ասում են դու մադաղ չեք անում, ժողովուրդ ջան։ Մենք մադաղ հասկացողություն չկա ավետանի մեջ ժողովուրդ ջան։ Զոհ կա, մադաղ չկա այդպես գրված։ Զոհ, որը Քրիստոսն էր։ Ասում եմ դու այսօր այդ ինչքան պիտի գար մորտես որ քու այդ ամեն հայակներ որ Տերը ների։ Ինչքան պիտի մորտես։ Ունես այդ կան։ Որտեվ կար մեղքի զոհ, մարդիկ երբ որ մեղանչում են զոհ են բերում։ Ժողովուրդ ջան, դամար այսօր բացում ասված մարդուն ավետարանը, որ մարդ ավետարան հասկանա։ Դամար Տերես օրհնի այսօր այո ասում է ես ձեր ջրում բայց անիկա ձեզ Սուրբ Հոգիով պիտի մկրտի։ Երբ որ Սուրբ Հոգով ասված մկրտում է իր ժողովուրդ, երբ որ Պենտեկոստեն մի օր կգա վաղնի Տերը կդա խոսենք ժողովուրդ ջան։ Այո Սուրբ Հոգով Տերը այսօր մկրտել է շատերին։ Տիրոջ հոգին գալու է բնակվում է մարդու մեջ։ Նա սարկում է քեզ տաճար, Սուրբ Հոգու տաճար։ Դու արդեն քո անձի Տերը պետք է չլինես։ Քո անձի Տեր արդեն Հիսուսն է, Տիրոջ հոգին է քո անձի Տերը, ժողովուրդ ջան։ Այս մարմինն էլ է Տիրոջինը, մերը չի։ Ոնց ուզենանք այդպես կապրենք։ Սա իրանն է։ Այս մարմին ինքն է մեզի հագցես հոգու վրա։ Այն մեր մոր որովայնում ինքն է ստեղծել մեզ, ժողովուրդ ջան։ Ինք այդ ամեն մարմինը կառուցել է։ Շատ անգամ որ մենք նայում ենք մարդ, այ քեզ հրաշք։ Ոնց է մարդը երեխային կառուցվում։ Դամար փառք մեր Տիրոջը ժողովուրդ ջան։ Դամար Տերը օրհնի մեզ բոլորիս էլ սիրասով ժողովուրդ ջան։ Տերը օրհնի որ իրապես մենք այս գալիք տարվա մեջ այն ինչ որ խոստացել ես Տիրոջը։ Մի մոռացիր այդ խոստում Աստծո առաջ։ Աստված այդ աղոթքը լսել է։ Նա պատրաստ է քեզ օգնելու։ Քեզ սրբացնելու, քեզի մաքրելու, լուսավորելու, քեզ ավելի սուրբ սարքելու համար։ Նա կարա քո բնավորությունը փոխի, նա կարա քո խայսատը փոխի, նա կարա ամեն քո եղած խնդիրները ու դժվարությունները փոխի։ Շատ անգամ մարդը հնարավոր որ տեսնի իր ներսի խնդիրը, շատ անգամ ասում են եղբայր ինձանից Պողոս, Պետրոս դուրս չի գա։ Շատ անգամ երբ որ մարդում նայում է իրան ժողովուրդ, մարդը չի կրում էր տեսնի Տիրոջը, որ Տերը կարա քեզ օգնի։ Ինչու՞ որ այսօր Աստված ուզում է որ մենք ամեն մեր եղած դժվարությունների, խնդիրների, ինչ որ բաներ կա որ անհաղթություն ունես։ Տեր ասում է ինձ նայա։ Ես կարամ քեզ օգնեմ։ Այո Աստված մեզ օգնում է։ Օգնել է ու օգնում է, ժողովուրդ ջան։ Ես հավատում եմ շատ էլ ունեք վկայություն որ Աստված ձեզի շատ բաներից է օգնել։ Եվ Աստված մեզի շատ փորձանքներից է պահել։ Այդ որ մենք ընդունել ենք Տիրոջը, դարել ենք իր երեխեքը։ Եթե այսօր դու քո երեխու մասին մտածում ես, ցավում ես, որքան առավել Աստված իմ ու քո համար է ցավում։ Նրա ուշք ու միտքը ոչ թե մարմնի շատ բժշկության մասին է ժողովուրդ ջան, այլ նա մտածում է որ մարդկանց հոգիները հանգած չգնան դժոխք։
Ես իմ մի տարի պես Մոսկվա մի հատ տան տիրոջը որ վգայի մեր տիրոջ մասին ասում այ Արմեն ջան դու վախցնում ես։ Ես մեմ ավելո հիմա վախենաս։ Եվ ամսո դու հանգած հայտնվար դժոկում ելքու վախդ ումնա պետք այ հոգի։ Եթե դու վամսով դի հայտնվես դժոկում ու դի վարվես ընդից էլ փրկություն չկա ելքու վախդ ումնա պետք։ Եսօրա մեզի պետք վախենա ժողովուրդ ջան։ Ինչպես եւ ոչ թե վախենա դժոկի է վախենալ որ դու այսօր դու Աստծուն հաճելի կգտնվես։ Որ դու ապրես երկնքում վաղ միսօր ժողովուրդ ջան։ Տամար տոտիրոջ անունը փառավորվի օրհնյալ է մեր Տեր Հիսուսը, որ այսօր մենք տեսնում ենք այս վերջին ժամանակներին Տերը ասում է յուղ հավաքեք։ Այդ յուղը այսօր Տերը բաժնում է։ Այսօր մենք տեսնում ենք հիմա որ դուք մտածեք եւ լսում եք Աստծո խոսքը Տերը հիմա ձեզ յուղով լստում է, զապած յուղ է լստում ձեր կյանքի մեջ։ Շատ անգամ որ դու ցից ելնում ես տեսնում ես որ իրապես շատ անգամ դու տեսնում ես Տերը քեզ զորությունը հագցրել, հավատքը զորացրել է, ներսդ բժշկել է Տերը։ Այն անհուսատ Տերը որ դու անհույս ես եղել, Տերը քեզ հույս է տալում։ Դամար Տերս օրհնի ժողովուրդ ջան, մենք գիտենք որ այո Աստծո ամբողջ նպատակը մարդկանց հոգիների փրկությունն է ժողովուրդ ջան։ Շատ անգամ որ խոսում ենք ժողովուրդ ջան, իրապես մենք ասում ենք մարդու մարմնի բժշկություն Աստծո համար այնքան հեշտ բան է ժողովուրդ ջան։ Կարող ամբողջ բժիշկները ասեն աննարին բան է, բայց Աստված ասում է հնարավոր է։ Հնարավոր է։ Ես հիշում եմ մի քանի տարի հետո մի քույրիկ զանգեց պես ասեց եղբայր ջան, իրա քրոջ տղեն մահամերձ էր։ Տարել են հիվանդանոց Մոսկվա եւ ասել եթե միջև գիշերվա 1-ը շարտնանա այս երեխեն, ինքը կմահանա։ Փառք Աստծո, աղոտ կարողա վիգնել ուներ հավատ, աղոտում էր Աստծուն, անկեղծ երեխու պես ժողովուրդ ջան։ Եվ վգայեց ինքը ասում էր, երբ որ զանգի իրա քուրը Մոսկվայում էր եւ այդ երեխու հերնել էր այդ քրոջ տունն էր։ Ասում է զանգեցի այդ քրոջս դե հերնդեց ասում են որ պատրաստվեք թաղմանը երեխեն կմահանա։ Այս քույրիկ ասում է ես ասի իմ Հիսուսը կռա այդ երեխուն բժշկի։ Եվ այդ երեխու հայրը ասում է ձեռ առավ, ասեց քու քուրդ գժվել է երևի։ Ժողովուրդ ջան, այդ քուրը չէր գժվել։ Այդ քուրը վստահում էր իր Հիսուսին, որ իր Հիսուսը կռա այդ երեխուն բժշկի, այդ մավան Տերը կռա կյանք տա այդ երեխուն։ Այդ քուրիկը չէր գժվել, այդ քուրիկը հավատում էր Հիսուսին։ Ով հայր, եթե դու չես հավատում, գոնե ողբուլած ապրի։ Ժողովուրդ ջան, ինքան օրհնյալ Աստված ունենք, Աստված այդ ժամը անցրեց, նոր այդ երեխուն կյանքի բերեց։ Որպես բոլոր մարդիկ հասկանան, որ իրապես Աստված կա, նա կարող է երեխուն շուտ բժշկել։ Այն իրանք որ ժամանակ տվեցին, ժամը 1-ից հետո այդ երեխան եթե չարթար կմեռնի ժողովուրդ ջան, բայց Աստված այդ մեկն էլ անցրեց։ Ու այդ երեխուն կյանք տվավ։ Ով հայր, այսօր դու հավատում ես այդ հրաշքներին։ Ժողովուրդ ջան, մարդը կտեսնի հրաշք, այո, երեխան կենտանացավ, բայց հայրը էլի հավատ չունեցավ, ժողովուրդ ջան։ Մենք տեսնում ենք շատ անգամ Աստված շատ հրաշքներ անում, շատ մարդկանց։ Մայրեր աղոթում են, որ Տեր Աստված երեխուս բժշկի, Աստված բժշկում է։ Հենց բժշկես մարդը թողում Աստծուն։ Մենք գիտենք այդ 44 օրվա ժամանակ ճիշտ է մագադանում է ժողովուրդ ջան, եղբայրները ովքեր Հայաստանում են, ասում են այնքան մայրեր են գալում, պաշտամունքին, աղոթեր էին տալում իրանց երեխեքի համար, անհավատ մայրեր, աղոթեք երեխեքիս համար։ Աղոթում են ժողովուրդը։ Մենք տեսանք, երբ որ երեխեքը բանագից վերադարձան, այդ պատերազմին վերադարձան առողջ տուն, այդ մայրերի ոտը կտրվավ պաշտամունքից։ Ժողովուրդ ջան, մեր հոր համար ինչքան ցավալի է, երբ որ հայրը լսեց քո աղոթքը, բայց դու ուրացար են հորը, որ երկնքի Աստված պահեց քո երեխուն անփորձանք բերեց քո տունը։ Ով մայր, ինչի ուրացար Տիրոջը։ Քիչ եկար նույնց Աստծուն ասել Տեր Աստված շնորհակալ եմ, որ իմ երեխուն անփորձանք պահեցիր բերի իմ տունը։ Ինչի չարեցիր։ Այ մենք տեսնում ենք մարդու սիրտը պես անշնորհակալ մարդ է սա ժողովուրդ ջան։ Աստված մեր կյանքի մեջ շատ հրաշքներ ակամ, շատ ողորմություններ արել մեզի։ Շատ անգամ երբ որ մենք անցնում ենք ու մոռանում ենք Աստծո իր ողորմություն մեր կյանքի մեջ։ Տամար Տերս օրհնի ժողովուրդ ջան, այո հավատքը պետք է քո մեջ կառուցի, հրաշքների մեջ հավատ չկա։ Հրաշքը տեսնես, այսօր կանցավ ու դու մոռանաս։ Ինչ համար այսօր տեսնում ենք շատ անգամ մարդիկ հենված են հրաշքների։ Եղբայր ջան, մի հատ հրաշք տենամ, հավատամ։ Եղբայր ջան, մի բան չեմ տեսնում, ոչ մի հրաշք չկա։
Ինձ կարող Աստված թողելա, ժողովուրդ ջան։ Աստված հրաշքներով չի մոդիգնում մեզ, Աստված քո ներսի կանչով է մոդիգնում քեզ, երբ որ դու հավետանում ես ավետարանին, որ ավետարան ինձ ու քեզ ասում է, մինչև աշխարհի վերջը ես քեզի հետ եմ։ Դու այս խոսքին հավատում ես, թե չէ։ Այո, կարող մենք ասում ենք հավատում ենք, եղբայր ջան, շատ ենք հավատում, բայց գալու ապարագա մեկը տեսնում ես մարդու մեջ գալու անհավատություն։ Աստվածի մաղոտքը չի լսում, ինչի չի լսում։ Խույիկ ջան, եղբայր, ինչն է պատճառ որ չի լսում։ Եթե դու զղջում ես, ողբում ես, դու աղոթում ես, խիմ դու Աստված քո աղոթքը չլսի։ Նա մարդ չի, ժողովուրդ ջան, որ դու իրան նեղացնես, էլ ինքը աղոթքը չի։ Նա սիրող Աստված է։ Թեև եթե մենք շատ անգամ ցավացնում ենք, բայց հայրը մեզ սիրելով ասում է, տղա ջան, ես քեզ սիրում եմ։ Ես ներում եմ քո մեղքերը։ Դամար Տերես օրհնի սիրը ժողովուրդ ջան, Տերես օրհնի բոլորիս էլ։ Այո, մենք ասում պաշտում ենք, որ նա սեր է, նա կյանք է։ Կարող մենք վեշի հեշ բան չենք տեսնում ժողովուրդ ջան։ Կարա ոչ հրեշտակ ենք տեսնում, ոչ բան չենք տեսնում մենք։ Բայց մենք հավատում ենք մեր Հիսուսի։ Այստեղ հավատք, երբ որ դու կարա հեշ բան չտեսնես, ոչ մի զորություն չկա քո կյանքի մեջ։ Աստված ինձ ու քեզ հիմնում է ավետարանի խոսքի վրա, որ դու հավետարին հավատաս, Աստծո խոսքին։ Եթե քո հիմքը եղավ ավետարանը, լավ իմա դու առողջ հոգի կմեծանաս այս երկրի վրա, առողջ հոգի, որտեղ քո ամբողջ ուշքումիդ ավետարան, երբ որ անօրեն կգա քեզ մի բան կխապի, Շորժան, դա մարդու մտքի հետ է կախված, գիտեք, չէ՞։ Նրա ամբողջ պատերազմը մարդու մտքի հետ է։ Ես հիշում եմ մի անգամ մի երիտասարդ, ասին Արմեն ախպեր աղոթա երիտասարդ եղբոր համար, ասում եմ ինչ եղա Աժիշ ջան։ Ասում է եղբայր ջան, միտք է գալում։ Ասի Աժիշ ինձ էլ է գալում միտք։ Ասում է քեզ էլ է գալում։ Ասի ո՞նց էլ է միտք գալում։ Ժորժան, ում միտք չի գալում։ Բոլորս էլ միտք է գալում, բայց մենք այդ մտքերին տեղ չենք տալում, չենք էլ ուզում այդ մտքերին կմնենք, դա մեր գործը Ժորժան։ Շատ անգամ մարդիկ մտնում են մտքի պատերազմի մեջ, ընդից պարդված դուրս են գալում։ Դեր ասում է քեզ մտի այդ մտքի պատերազմը, դա քոնը չի։ Թող դրանց բանատեղը միտիր։ Նա որ տեսնում է, որ իրան բանատեղ չէ տնում, նա արդեն քեզանց քերանա։ Շատ անգամ մարդիկ ասում են, ետից գնա, քեզի կապեցի, այն մարդ ինչ ես կապում, այդ որ բաճի տարար կապիր դրան, ժողովուրդ ջան։ Եթե որ սատանին կկապենք, սատանա չկա։ Մենք տեսանք, որ եկավ Տեր Հիսուսն է փորձելու։ Տերը կարա իրան միանգամից հեռացներ, ժողովուրդ ջան, բայց տեսա, որ Տերը Աստծո խոսքով դեմ դրեց, ժողովուրդ ջան։ Չասեց, ետից գնա, փախիստից։ Նա Աստծո խոսքը դեմ դրեց, այսինքն երբ որ դու ունած Աստծո խոսք, երբ որ գալու ես Աստված քո աղոթքը չի ասում, դու դրան բանատեղ միտի, սա քույշ գործն այ մարդ։ Ո՞վ ես եկե խառնվես տեղ։ Ես իմ հորս հավատում եմ, որ հայր իմ աղոթքը լսում է։ Նա իմ Աստվածն է, ժողովուրդ ջան։ Դամար Տերես օրհնի այսօր տարվա երկրորդ պաշտամուկն է փառք Աստծո, ժողովուրդ ջան։ Տերը օրհնի բոլորիդ, այն որ դու խոստացել եք այս գալիք տարվա մեջ, թող Տերը իրականացնա մեր ներսի աղաչանքը Տիրոջ առջև, որ մենք բերել ենք։ Մենք բերել ենք, որ Տեր ասված, այո, այն հին կյանքի մեջ, այն հին տարվա մեջ, եթե մի բաներ քեզ անհաջել են գնել, ներիր մեզ Հիսուս ջան։ Եթե այդպես չեն կրծել, նվիրվեք ես, Տեր ջան, էլի ներա մեզ, օգնա այս գալիք տարվա մեջ, մենք պատրաստվենք, ժողովուրդ ջան։ Աստված ուզում է, որ իր ժողովուրդը պատրաստ գտնվի։ Որ երբ որ Տերը գա, նա տեսնի, որ բոլորս է պատրաստ ենք, սա մեզ տանի երկինք։ Բայց շատ անգամ մենք տեսնում ենք իրապես շատ ընտանիքների մեջ կան մարդիկ, որոնք ամուսիններ կան, այք անհավատ են։ Աստված իրանց փրկությունն էլ ուզում, ժողովուրդ ջան։ Այո, որքան է մենք ասենք Հիսուս ջան, շուշու դարի, մենք սպասում ենք քեզի Տեր ջան, շուշու դարի։ Բայց Աստված տենում է քո տան մեջ դեռ անհավատ հոգի կա։ Երեխեք կան անհավատներ, ամուսին, կանայք անհավատներ։ Դամար Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ ընդունեն Տիրոջը, փրկության գան դեպի ապաշխարության, ժողովուրդ ջան։ Դամար օրհնյալ է մեր Աստված, որ ասում Աստված իր գալը չի ուշացնում, ապա սպասում է, որպեսզի մարդիկ ապաշխարեն ու փրկվեն, ժողովուրդ ջան։ Եթե Տեր Հիսուսը գար 96-ը թվին, ժողովուրդ ջան, ես չէի փրկվել։ Դամար Տեր Հիսուսը եկավ այն ժալ չի եկե Տերը, հələ սպասում է դեռ այսօր շատ մարդիկ դեռ կփրկվեն, ժողովուրդ ջան։ Ես հավատում միգուցե հիմա այս օրերը շատ մարդիկ ընդունեն Տիրոջը, բայց մենք չենք տեսնում։ Բայց Աստված մարդու սրտի մեջ է նայում։
Հնարավոր է քո ամուսին հետ կարա քու կողը նստած լսի Աստծո նա չկրանա քեզ հայտարարի, որ ես լսի ընդունում եմ Հիսուսին, բայց իր մեջ հնարավոր է տվյալ ամուսին ընդունե իր մեջ որպես Տեր ու Փրկիչ, իր մեջ աղաղի։ Ասա Հիսուսյան, ես էլ եմ ուզում իմ մեջ ապրես։ Որ դու չես լսում։ Բայց Տեր Հիսուսը լսում է քո ամուսնու եւ քո կնոջ աղաղ իր մեջ, ժողովուրդ։ Դամար օրհնյալը մեր Տեր Հիսուսը եւ 15 խոսքը Էլ առաջ գլխի 15 խոսքը մաքու սեր ժամանակը լրացած է եւ Աստծո թակավորությունը մոտեցած է։ Ժողովրդյան ուշադիր ենք լսում, ահա կսեր ժամանակը լրացած է ու Աստծո թակավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք։ Մենք տեսնում ենք առաջի խոսքը, որ Աստծոս բերում է մարդուն, բերում է ապաշխարեցեք։ Մենք տեսանք, որ Հովհաննեսը եկավ բացեց մարդկանց, մեղքի գիտակցություն բացվավ, որ մարդիկ հասկանան, որ Տեր Հիսուս շուտով գալիս է։ Նույնպես մինչև Աստված քեզ պատրաստել արդեն եղբայրների միջոցով, ավելի մեջ քեզ արդեն պատրաստում է, որ դու կարողանաս ընդունել Տիրոջը որպես Տեր ու Փրկիչ, որ դու հասկանաս, որ դու մեղավոր ես, որ դու կարողանաս Տիրոջը կանչես քո մեջ։ Ասես Տեր ջան, դու էլ ներ այն մեղքերս։ Ես քո կարիքը շատ ունեմ, ժողովուրդ ջան։ Եվ ասում է ժամանակը լրացած է, Աստծո թակավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք ու ավետարանին հավատացեք։ Ժողովուրդ, պարզ ավետարան է գրված։ Մեզի պետք է ճեմարաններ սովորել, շատ հնարավոր մարդիկ հետ մենք ճեմարաններ, եղբայր ջան, գնացել է ճեմարան, ինչ ենք որ գնացել սովորել։ Մենք էլ Սուրբ Հոգուց ենք սովորում, ժողովուրդ ջան։ Այսքան տարի Սուրբ Հոգին մեզ սովորած ու սովորացնում է։ Ճեմարանը մեզ գաղափար կսովորացնեն։ Մեր գաղափարները կշատնա, բայց հոգուն ներսը կարիք կա մարդը, հոգուն հավդիմի Տերը ժողովուրդ ջան։ Աստված մարդու հոգու մեջ աշխատանքը տանում։ Մենք շատ անգամ շատ քանեկետ ենք շփվել ժողովուրդ ջան, ստե մանախ կար, որ մանախ որ իրանք կյանքը տալում են Աստծուն, ժողովուրդ ջան, շատ անգամ որ խոսում ես, զգում ես, որ իրապես մարդիկ հեռու են Աստծուց։ Մարդիկ մանախ են, մարդիկ ճեմարաններ, իրաց կյանքը տված սովորում են ժողովուրդ ջան, մենք մարդկանց չենք դատում ժողովուրդ ջան, մենք այսօր զգուշանում ենք, որ մենք իրապես եւ ուրախանում ենք, որ Աստված ինձ ու քո միտքը բացել է։ Միգուցե դպրոցը դու լավ ես սովորել։ Բայց երբ որ դու գալու ես մտնում ես Տիրոջ ավետարանի մեջ, Տերը եւ ինչ օրհնյալ Տեր ասում ապաշխարեցեք ու ավետարանին հավատացեք։ Շատ կարևոր է հավատալ ավետարանին, այն որ գրված է Տիրոջ խոսքը։ Տիրոջ խոսքից ոչ մի բան պետք չի դեն գցել։ Այն ինչ որ գրած է Տերը ամեն բան մի օր մեզի պիտի պահանջի։ Այն որ Տերը թողել է ավետարանը, վաղ մեզի բոլորս պիտի պահանջի, ժողովուրդ ջան։ Եվ այս խոսքը պիտի մեզի դադի կկա ժամանակը։ Կկա ժամանակը Աստծո խոսքն է մեզ անելու։ Աստծո խոսքը քեզ պիտի ստուգի, տեսնի։ Դամար մենք գիտենք, որ երբ որ մարդը ուզում է իրան նայի, չէ, մարդը ինչ է, մարդը մոդիգնում է հայլի, ժողովուրդ ջան։ Այո, մենք տեսնում ենք եւ քույրիկները եւ մոդիգնում հայլին եւ մեջ իրանց մազերն են սանդրում, մեջ իրանք տեսնում են իրանց ինչ որ մի բան իրանք դզում են, շտկում են, ժողովուրդ ջան։ Հայլի միջոցով են անում։ Մենք գիտենք, երբ որ մարդը մոդիգնում է հայլին, մարդը իրան է տեսնում, ժողովուրդ ջան, հարևանին չի տեսնում, կողի եղբոր քրուց նա տեսնում է իր ներսի կարիք, նա իրան է տեսնում, ինչ կարիք է, որ դու քեզ դեռ ուղես ու զարտարես քեզի, ուղես քեզի։ Նույնպես երբ որ մարդը մոդիգնում է ավետարան, ավետարան նույնպես հայլի է մոքո կյանքի մեջ, երբ որ դու մոդիգնում ես ավետարանը կարդալու, Աստված քեզի է օգնում։ Նա քեզ է փոխում։ Որտեն հայսեցու պես ինչպես եղբայրը կարծես, ասեց ես այս ինչ բաներ եմ անում, 10-րդ եմ տալում, ես եմ անում։ Դու ես ու մեղավորի պես չեմ, ժողովուրդ ջան։ Եվ մենք տեսանք Աստծուն դա հաճելի բան էր։ Երբ որ մարդ իրան գովում է, այդ կու գովածածը ուր է ասնում, ոչ մի տեղը չես ում, այդ է մարդը մնում է։ Դամար հնարավոր մարդու կյանք անցնի, տարիներ անցնի, մարդը չի փոխվում։ Ինչու որ դու դեռ քեզի ես գովում։ Դու պետք է Աստծուն մոտիկանաս իրապես մաքսավորի պես քո կուրս կտենաս։ Շատ անգամ մենք ժողովուրդ հնարավոր շատերի տան մեջ անավատներ կան։ Շատ անգամ մենք այնքան մեզի սուրբ ենք տեսնում, այս մարդկանց այնքան մեղավորներ ենք տեսնում։ Բայց Տերը ողորմա ժողովուրդ ջան, այս մարդիկ էլ կարիք ունեն, քո ջերմության, քո սիրո կարիք ունեն։
Մենք ենականություն կկա մի օր կխոսենք լույսի մասին, այս ամարտիկ քո սիրո Աստծո ջերմության կարիք ունեն։ Եվ Աստված քեզ ա դրել քո տան մեջ որպես լույս, որպես աղ ա դրել, Ժողովուրդ ջան։ Համար Տերս օրհնի, որ այսօր մենք ինչ անենք, հավատանք ավետարանի խոսքին, Ժողովուրդ ջան։ Քո Տերս օրհնի, սիրասո Ժողովուրդ ջան, օրհնյալ ա մեր Աստվածը, որ այսօր ինձ ու քեզ ինչ անում, ուզում ա օգնի։ Օգնում է ինձ ու քեզ հիմա։ Երբ որ դու լսում ես Աստծո խոսքը, այն որ դու տեսնում ես կարիք քո մեջը, աղագի Աստծուն, նա լսում ա քեզ։ Նա ուզում ա, որ դու իրան կանչես, Ժողովուրդ, Աստված գիտա մեր ամեն դժվարությունները։ Ասում եմ, մինչև ձեր կանչեր, ես արդեն գիտեմ, Աստված գիտա մեզ ինչ ա պետք։ Ինչու՞ Աստված թույլ ա տալու, որ այդպես մարդը միշտ աղոթքով գա Աստծո առաջ, որպեսզի մարդը Աստծուց չկտրված չմնա։ Որ դու մի բան ասես, որ դու միշտ պարտավոր ես գնաս քո հոր առջև աղոթք անես, Ժողովուրդ ջան։ Այո, մենք շատ անգամ ասում ենք, հնարավոր որ մենք աղոթում ենք, շատ հոգսերի համար ենք աղոթել, Ժողովուրդ ջան, եւ դուք եք նույնպես աղոթել։ Մենք տեսել ենք դրանց պատասխանները, Ժողովուրդ ջան։ Մենք տեսել ենք իրապես այն օրհնությունը, որ Աստված պատասխանում է քո աղոթները։ Հնարավոր է, որ դու աղոթում ես, դու այսօր կարող չպատի այդ աղոթքը ուր բարձրացավ, ուր գնաց, ում ինչ ողորմություն արի, Ժողովուրդ ջան։ Դա մեր գործը չի։ Մենք չենք կրա տեսնել։ Դա մենակ Աստված է տեսնում, այդ քո աղոթքը դուր հասավ։ Համար Աստված միշտ ուզում ա օգնել, որ ամեն ատեն ասում ա աղոթք երեկու չձանձրանաք։ Մենք ակրած ենական դրա վրա խոսացինք, Ժողովուրդ, չէ՞։ Ղուկասի 18-ի առաջի խոսք ասում ա ամեն ատեն աղոթք երեք, մի ձանձրատեք, Ժողովուրդ, եթե ավետան է գրվել, ավետան տեսնում ա, որ այո, շատ անգամ մարդը ձանձրանում իր աղոթներից։ Թե չէ Աստված չէր գրել ավետանի դրան, Ժողովուրդ, եթե Աստված գրել, ուրեմն Աստված տեսել արդեն այս գալիքը տեսել, որ մարդիկ հնարավոր աղոթելուց ձանձրանում ամիսօր։ Եղբայր, մեկա չի եղնում։ Մեկա դեռ հիվանդ է, մեկա ոչ մի բան չի ստացվում։ Դեր ասում եմ, մի ձանձրացեք ձեր աղոթներից, ամեն ատեն աղոթք երեք ու չձանձրեք, Ժողովուրդ ջան։ Համար դու Տիրոջ անունը փառավորվի, կանոկը վերջացնենք, սիրասո Ժողովուրդ ջան, ամեն։